Արցախը դատարկվում է, դատարկվում է շատ ցավոտ։ Ժամը 15:00-ի դրությամբ հակարի կամուրջը հատել է արդեն 50,243 անց։ Ասել է, թե ամեն օրվա կտրվածքով Արցախից դուրս է գալիս 10,000-ից ավել մարդ, ու նրանց մի մասը ոչ թե դուրս է գալիս, այլ դուրս է բերվում։ Մինչ սպահնել աշխատանքներ են տարվում մասկերանի վարելիքի պահեստում տեղի ունեցած աղետի պայթյունի հետևանքով զոհված հայերի օդային ճանապարհով դուրս բերման գործընթացի մասով։ 16:00-ի դրությամբ ևս 74 բուժարու տեղափոխվել էր Հայաստանի Հանրապետություն, և նրանց ընդհանուր թիվը այս պահին կազմում է 311 մարդ։ Սակայն մի բան է այս գլոբալ աղետը, մեկ այլ բան՝ լոկալ միջադեպը։ Մեր հայրենակիցները շարունակում են անցնել Ադրբեջանի ապօրինի անցակետը, լքելով Արցախը։ Մեծամասնությանը հաջողում է անցնել անարգել կոնկրետ մարդկանց, ասենք Սամվել Բաբայանին, հաջողվում է անցումն իրականացնել առանց որևէ խնդրի, մինչդեռ Ռուբեն Վարդանյանին այդ անցումը շատ թանկ գին արժեցավ։ Նախ 13:30-ի սահմաններում հայտնվեց չհաստատված լուր, որ Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանին Լաչինի միջանցքով անցնելիս ձերբակալել է։ Սիվիլնետի մեր գործընկերների հետ զրույցում Վարդանյանի կինը, Վերոնիկա Զոնաբենդի Զոնաբենդը, հայտարարել է, որ տեղեկացել է, որ ամուսնու հետ կապը կորել է, չեն կարողանում կապ հաստատել, բայց ձերբակալման լուրը դեռևս հաստատ չէր, սակայն ավելի ուշ ադրբեջանական ԶԼՄ-ներում հայտնվեցին արդեն կադրեր, որոնք ձեր էկրանների վրա են։ Մեկում Վարդանյանին ուղեկցում էին ապօրինի անցակետի հետնամաս, մյուսում նա արդեն ձեռնաշխտաներով էր ադրբեջանցի ուժայինների ուղեկցությամբ։ Դրանից հետո արդեն Վարդանյանի կինը պաշտոնապես ռուսական ՌԲԿ-ի եթերում հայտարարեց. Մեջբերեմ, այսօր շարավության ամուսինս Ռուբեն Վարդանյանը ձերբակալվել է և գերեվարվել է ադրբեջանի իշխանությունների կողմից սահմանին, երբ փորձում էր հազարավոր այլ հայերի հետ հեռանալ Արցախից։ Իհարկե, առաջին հարցերը հնչեցին Ռուսաստանի Դաշնության ուղությամբ, որի ոչ պաշտոնական ներկայացուցիչներ ըստ էության համարվում Վարդանյանը Արցախում տարբեր շրջանակների կողմից։ Սակայն օզարմանք, Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղարտ Դմիտրի Պեսկովը, մեկնաբանելով Ռուբեն Վարդանյանի ձերբակալությունը, ասել է, որ ինքը նման տեղեկություն չունի և չի կարող ոչինչ ասել դրա վերաբերյալ։ Մեջբերեմ ուղիղ։ Ինձ հայտնի չէ նրա, այն է Վարդանյանի ամենայն հավանականությամբ, ձերբակալության մասին։ Ես չգիտեմ, թե ում կողմից է նա ձերբակալվել, ձերբակալվել է արդյոք, թե ոչ, ունի նա Ռուսաստանի Դաշնության քաղաքացիություն։ Ասել է Պեսկովը, հավելելով, որ եթե Վարդանյանը ունի Ռուսաստանի Դաշնության քաղաքացիություն, ապա Ռուսաստանը կպաշտպանի նրա իրավունքները։ Սակայն կարիք ունենք հիշեցնել, որ Ռուբեն Վարդանյանը հրաժարվել էր Ռուսաստանի քաղաքացիությունից 2022-ին Արցախ տեղափոխվելուց առաջ, ինչը նշանակում է, որ Ռուսաստանի համար Ռուբեն Վարդանյանը օտար մարդ է այլևս ու դժվար թե Մոսկվան ձեռքերը թաթախի այս հարցերի մեջ։ Ավելին, Ռուսաստանի Դաշնության կողմից Վարդանյանը կարող է դառնալ մի հերթական նվերը Իլհամ Ալիևին, որպես ընծա ռուսական պլանին հետևելու համար։ Եվ ակնկալ էր, որ Վարդանյանին կտեղափոխեն Ռուսաստան Բաքվից հետո, առնվազն տեղին չէ հաշվի առնելով, որ դրա համար որևէ հիմք չկա։ Ավելի, Ռուսաստանի Դաշնությունում տեղակայված նրա բիզնեսները ռուսական կողմն էլ ավելի հեշտությամբ կարողանա տակովանել, ինչպես բազմաթիվ դեպքերում, Ռուբեն Վարդանյանի բացակայության պայմաններում։ Ի վերջո, Ռուսաստանի Դաշնության օլիգարխներին պետք են, չէ՞, այնպես բիզնեսներ, որոնք դատարկ են ունենում և որոնք պետք են զբաղացնեն։ Ավելին, բոլորովին վերջերս էր, որ Վարդանյանի մի եզակի անգամ քննադատել էր ռուսական կողմին, ասելով, որ Մարգարիտա Սիմոնյանի հայտարարությունները ցինիզմ են, իսկ Ռուսաստանի Դաշնության քաղաքականությունը Արցախի նկատմամբ դավաճանություն։ Այսպիսով Ռուբեն Վարդանյանը, որ առաջին հայացքից եկել էր Արցախ ռուսական հովանու ներքո, այս պահին գտնում է ադրբեջանական վերահսկողության ներքո, ու ռուսները ձեռքերը լվացել են։ Սակայն արդյոք սա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունն էլ պիտի լվանա իր ձեռքերը։ Ինչ է իշխանություններն ու Ռուբեն Վարդանյանը ունեցել են շատ բարդ փոխհարաբերություններ։ Սա մեղմ եմ ասում, մնացած գնահատականները դուք տվեք, ինչպես կցանկանաք։ Ծայրահեղ տրամադրված մի մասա կա, որը ցնծում է այս լուրից, սակայն պետությունը վեր է ամեն ինչից ու վեր գտնվեց նաև անձերից։ Միջազգային իրավական հարցերով Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ մամուլի խոսնակը ավելի ուշ փոխանցեց, որ Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանի պաշտպանության համար Հայաստանի Հանրապետության կառավարությունը դիմել է մի հետ։ Իսկ քիչ ավելի առաջ հայտնի դարձավ արդեն արտգործնախարարության արձագանքը, որում ասվում է, որ սեպտեմբերի 27-ին
ներողություն եմ խնդրում, որում ասվում է, որ փորձում եմ գտնել մեջ բերելու համար, բարեկամներ, ներողություն եմ խնդրում, Հայաստանի Հանրապետության արտգործնախարարությունը կձեռնարկի բոլոր հնարավոր միջոցները Ռուբեն Վարդանյանի իրավունքների պաշտպանությունը եւ նրա վերադարձն ապահովելու համար։ Ակնկալում ենք նաեւ Ռուսաստանի Դաշնության եւ այլ միջազգային գործընկերների աջակցությունը։ Ասել է, թե Հայաստան պետությունը չի երաժարվում իր քաղաքացուց, ինչն ամենաառանցքայինն ու ամենակարևորը, որովհետեւ պետությունը չի կարող անձերի շուրջ ձևավորվել։ Պետությունը բոլոր քաղաքացիների մասին է։ Ու այն ատելությունը, որը գեներացվել էր, հանկարծ այս ծայրահեղ մասսաների մոտ կորավ, գնաց, երբ այդ արվեց, որ պետությունը նախաձեռնել է գործընթացներ Վարդանյանին հետ բերելու համար, որովհետև Փաշինյանն ինքը քայլ կատարեց։ Քանի դեռ սրա մասին լուրջ չկա, շատերն ուղղակի ցնծում էին, որ իրենց պետության քաղաքացուն պիտի դատեն, ասենք, թշնամու երկրում։ Տպավորություն էր, որ Հայաստանում դատարաններ չկան, եթե ինչ-որ մեկն էլ մեղավոր է, պիտի թշնամու երկիր ուղարկես, որ դատեն։ Սա էլ, կարծում եմ, խոսում է մեր անձապաշտության մասին ու փաստում, որ մենք դեռևս չենք հասկացել, թե ինչ է պետությունը։ Ազնվորեն հուսանք, որ մեր համակարգացուն լինի անունը Ռուբեն Վարդանյան, Վագիվ Խաչատրյան, թե Պողոս Պողոսյան կվերադարձնեն Հայաստան։ Ու եթե վերջինս անգամ հանցանք է գործել, կրկնում եմ, նրան պիտի դատեն Հայաստանում, ոչ թե Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս, եթե ոմանք կարծում են, որ այդպես է, որովհետև կրկնում եմ, սա հանրապետություն է, ոչ թե կուսակցապետություն։ Վերջապես, Սամվել Բաբայանը եկավ, չէ՞, ու քիչ չէ մի անգամից հարցազրույց տվեց առաջին ալիքին։ Ինքը եկավ ու հայտարարեց, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները պետք է բռնագանձեն հանցագործների ունեցվածք, ովքեր ավերեցին Արցախը։ Ահա, ապա հավելեց, որ այդ մարդիկ ծախել են Արցախը փողի համար, շայրել ու ոչնչացրել են բոլոր փաստաթղթերը եւ արխիվները, որ հետքերը վերանան։ Բաբայանը նաեւ հայտարարեց, որ Շարայի Քարությունյանը հրաժարական է տվել Ռուսաստանի Դաշնության ԱԴԾ-ի հանձնարարությամբ, պատճառաբանելով, որ Լեռնային Ղարաբաղի նախկին նախագահներն ԱԴԾ-ին գրել են, որ Հարությունյանը շատ հարցերում իրենց խափում է ԱԴԾ-ն, ՖՍԲ-ն է ռուսական, եթե ինչ-որ մեկին պարշե։ Իսկ արդեն անդրադառնալով Ռուբեն Վարդանյանին, Բաբայանն ասել է, որ Ռուսաստանի Դաշնությունը դիմել է Ադրբեջանին իր գործակալ Ռուբեն Վարդանյանին դուրս բերելու խնդրանքով։ Եվ իհարկե հենց Բաբայանի այս հայտարարությունները, որ շատերի մեջ տպավորություն ստեղծեց, որ սա ինչ-որ շոու է եւ այլն, եւ ոչ Բաքվի միջոցով պիտի Ռուբեն Վարդանյանին փախցնեն Մոսկվա։ Ինչու եթե կարող էին փախցնել Երևանի միջոցով, ինչ կարծում եմ ավելի հեշտ կլիներ։ Բաբայանը պատմել է նաեւ ադրբեջանական կողմի հետ վարած իր բանակցությունների մասին, ասելով, որ իր ձեռք բերած պայմանավորվածությամբ Արցախի ողջ զին տեխնիկան պետք է տեղափոխվեր Հայաստանի Հանրապետություն։ Իշխանությունը զավթած հանցագործներն այն ամբողջությամբ հանձնեցին Ադրբեջանին, ասել է Բաբայանը, ամփոփելով այս թեմայով իր խոսքը։ Որքանով են այս խոսքերն ու պնդումները հավաստի, որքանով ոչ, դատեք կրկին ինքներդ։ Փաստ է, որ Բաբայանին ադրբեջանական ապօրինի անցակետում ոչ ճանաչել են փաստորեն, ոչ էլ բռնել։ Ինքն ուղղակի եկել ու հանգիստ անցել գնացել Հայաստան, քանի որ այնտեղ աշխատում էին 30-ից 35 տարեկան երիտասարդ ոստիկաններ, որոնք գուցե հավանական է ամենայն հավանականությամբ Բաբայանին ճանաչած չլինեն։ Ու մենք, ինչպես միշտ կիմանանք, կես ճշմարտությունը, որովհետև ամբողջ ճշմարտությունը ոչ մեկին բարեկամներ հարմար չէ։